Այս տարի կենտրոնը նշում է հիմնադրման 25 տարին։ Անկախության առաջին օրերից այն տասնյակ գիտաժողովների և հանրային քննարկումների հարթակ է դարձել։ Ժողովին նպատակը ներգաղացությունը, ներգաղացությունը ուսումնասիրել, հասկանալ, վերլուծելն է։ Եվ այդ իվականությունը անշուշտ փոխվեցավ, բայց գմնա պետք է գավիկը, որ այդ իվականությունը հասկանանք և այդ իվականության վրա գողմնորոշվին կամ ամենակարևոր հարցն է, որ երկրի մեջ ինչ կանցնի գտարնա, այդի քիտական հիմքերի վրա իմանանք։ Անկախության առաջին տարիներից Հայաստանի Հանրապետությունը դիտարկվել է որպես անցումային երկիր, որը խորհրդային սոցիալ-տնտեսական մոդելից անցում է կատարում դեպի շուկայական տնտեսություն և արևմտյան տիպի ժողովրդավարություն։ 2000-ականների սկզբին հետազոտության անցումային հասկացությունը կասկածի տակ է դրվել տեղական արևմտյան սոցիոլոգների և քաղաքագետների կողմից, և հայաստանյան հասարակական սոցիալ-տնտեսական իրողությունները նոր դիսկուրսների նյութ են դարձել։ Այն, ինչ որ մենք նախատեսում էինք անել տեսականորեն, հեղափոխությունը արեց գործնականորեն, որովհետև իսկապես մենք, գիտեք, այս մի քիչ այսպես իմպուլսը որտեղից եկավ, համարյա մի տարի առաջ էր, էլի մի հետաքրքիր գիտաժողով կար, էլի խոսում էր Հայաստանի մասին, բայց ինձ թվաց, թե այդ ամենը ֆորմալ է խոսվում, կարծես թե մենք իսկապես չենք բռնում այն, ինչ որ իրականության մեջ կա, դրա համար այսպես մի քիչ թարսության սկզբունքից ելնելով, ահա որոշեցինք անել մի գիտաժողով, որը խոսում է հենց այն մասին, կոնե փորձում է խոսել այն մասին, ինչ որ իրականում Հայաստանում կա, ինչպիսին են տնտեսական մեխանիզմները, ինչպես են քաղաքական մեխանիզմները, ինչպես են ընդհանուր ընտրությունները, այսինքն բոլոր ասպեկտները։ Գիտաժողովի նպատակն էր նաև հայաստանյան հասարակական, տնտեսական և մշակութային իրողությունների ռացիոնալ վերլուծությամբ քայլ անել դեպի նոր հասարակագիտական դիսկուրսի ձևավորումը, քվազի հայրենասիրական և քվազի արևմտյան մոտեցումներին քննադատական այլընտրանք հանդես գալով։ Կա այդպիսի մի հասկացություն, սոցիալական կոնտրակտ, այսինքն հասարակական ուրեմն դաշինք, որ պաստորեն յուրաքանչյուր հանրություն ինչ-որ պատկերացում ունի այն մասին, թե որն է այն հասարակությունը, որում ինքը ցանկանում է ապրել։ Եվ եթե այդ դաշինքը կայացած է, ապա մարդիկ պատրաստ են ենթարկվել իշխանություններին, որովհետև իրենք գիտեն, որ իշխանությունները իրենցից մի բան վերցնում են և ինչ-որ բան իրենց տալիս են։ Ցավոք սրտի Հայաստանի վերջին տարիները դա կարելի է ցույց տալ վերլուծել, ստեղծվել էր այնպիսի մի իրավիճակ, երբ որ այդ դաշինքը ուղակի քայքայված էր։ Դաշինքի տարբեր ձևեր են լինում, բայց այստեղ որևէ դաշինք չկար։ Այսինքն ձեզանից մենակ պահանջում են և որևէ բան չեն տալիս։ Եվ ահա սա էր, ես կարծում եմ, որ այդ զանգվածային ընդվզման հիմքը առաջացավ։ Հայաստան 2018 իրողություններ և հեռանկարներ երրորդյա միջազգային գիտաժողովը տևեց 3 օր։ Մասնագիտական տասնյակ զեկուցումների և առանցքային վերլուծությունների քննարկումների և բանախոսությունների միջոցով փորձ արվեց ամբողջացնել ներկայիրողությունները և կանխատեսումներ անել առաջիկա տարիների համար։ Գիտաժողովն ամփոփվեց հունիսի 24-ին ԻԲԻՍ հյուրանոցում։ Լիանա Չիչակյան, Գևոր Կավակյան, Մշակութային ազդագիր։